Бежишь, бежишь к шаржит. Мати шаржит. Ձեզ թված էլա, տիկին։ Չէ, ինձ չի թված է, շարժեց մատը երեխես։ Ձեզ ուղակի թված էլա, եկեք, դուրս եկեք, հանգստացեք, հասկանում եմ, որ սա ձեզ համար մեծ ստրես է։ Չէ, ինձ չի թված էլ, ես տեսա ախր, տեսա, որ շարժեց մատը։ Եկեք, դուրս եկեք, թույլ տվեք, մենք էլ մեր գործն անենք։ Կներեք ինձ, բժիշկ, բայց ես ոչ մի տեղ չեմ գնալու։ Ես իմ երեխուն էլ ոչ մի անգամ մենակ չեմ թողելու, ոչ մի վարկյան, աղաչում եմ ձեզ, ինձ մի նեղացեք, բայց ես իմ երեխուն էլ մենակ չեմ թողելու։ Գորս, տղես, բացի աչքերը, տարևս, անվտանգության աշխատակիցներին կանչեմ։ Ինձ երբեք հուսախաբ չես արել։ Չէ, խնդրում եմ քեզ, ով կարող ա ստիպել մորը հեռու մնալ տղայից, այն էլ այս դեպքում, որ նա ավելի շատ հեքիաթի ա նման, թող մնա։ Բայց դու շատ իրեղի, տղայի կողքից հեռու մի գնա։ Ես ինչու եք դրսում կանգնել։ Պապ, ինչու եք դրսում։ Ներս էին գնում։ Հարս ջան, բարով ես եկել։ Իա, հարս ջան։ Լիլ, մանայի հետ ներս գնացեք, հա։ Արի գնացի մենչ եվ։ Ես աղջկան ով ասենց նեղացրել։ Ուզում ես գնա կնոջը թարցրում։ Արդեն հասրել է, հայ երեխու խացրին կանալ։ Չգիտես մաման, որ ձախ ոտքի վրա է արտանում, սյո, այդ օր էլ խոսալ չի լինի հետը։ Ոչ ինչ, հարս լնելու համը արդեն զգացել է։ Բայց սենց չի կարելի, պա, ամեն օր մանային նեղացնում է։ Ես եթե մի անգամ էլ մաման այսենց պահեց իրան, կնոջս վերցնում եմ ու գնամ ուրիշ տեղ։ Ելա, ոչինչ տարեմ, ոչինչ, մորը չգիտես, ամեն ինչին դժվար է հարմարվում, բայց որ հարմարվում է էլ բաց չի թողնում, այնպես որ մի քիչ ժամանակ դուր այդ աղջկան, յա։ Պապ, դե մանեն հո ապրանք չի, որ ժամանակ տանք, հիմա չի սիրում, վաղը սիրելու է, հա, այդ մարդու համար էլ ա, չէ, բարդ ես ամեն ինչը։ Դե գիտես ինչ, տղա ջան, անկեղծ ասած, այդ համար էլ շատ դժվար էր ես ամեն ինչը մարսել, այնպես որ մի նեղացի։ Կարևորը դու չփոշմանես։ Ամեն ինչ հոգեբանական է, կան շատ առողջ մարդիկ, որոնք իրենց հաշմանդամ են զգում, ու իրենք իրոք հաշմանդամ են, ու իրենց կողքին կան այնպիսի մարդիկ, ովքեր իրոք խնդիր ունեն, բայց իրենք հաղթարում են այդ ամենը։ Ելք կա, այլ ընտրանք միշտ կա, կարևորը հավատն է քո հանդեպ։ Ես քեզ հավատում եմ ու վստահ եմ, որ դու ես ամենը կհաղթարես։ Քայլում ես, Արման ջան, դու այնքան ուժեղ ես, ու այնքան բանի միջով ես անցել, որ էսի կոմար հասարակ բանա։ Իսկ ինչ վերաբերում է Մաշային, արագացրու, քայլ արա, ձեռքիցդ կտանեն։ Այդ մեկը երբեք, ես սոր կարամ տուն գնամ։ Ինչ ա եղել, չես համբերում ինչ է վաղը։ Եթե պետքա վաղը կգամ, ուղակի այսօր կարևոր գործ ունեմ, պիտի գնամ։ Եթե նորմալ քայլես, խնդիր չունես, կգնաս։ Դե նայ, բժիշկ ջան, նայ այդ ես ոնց եմ քայլում։ Բարձրացի վերև, Ալեքսը հեսա կգամ։ Այս ջրի նման գնումը ավազի նման կանգնած է։ Մամա, լավ էլի։ Բա գնում էր, ինչի հետ եկավ։ Տղը չթողեց։ Լիլ, մանան ուրա։ Մանան բարձրացավ վերև։ Քեզ բան, հլե նայի ոնց է հետևից վազում, ես իմ տղուն չեմ ճանաչում։ Ես ինչ ես անում, է ինչ ես անում։ Հելավ, ոնց որ ես ավելորդում։ Չես կարում էլ եք ես զսպես։ Զսպեցի, որ ես օրը հասանք, մի օրվա մեջ հարց բերեցինք, թե ոնց բերեցինք մենք է չհասկացանք։ Լավ էլ երեխայա, չեմ հասկանում, էդ երեխու ինչը քո դուրը չի գալի։ Նախ կանք են տեղից, որ դու ինձ խոստացել էիր, որ տղետ չի ամուսնանա, բայց ինձ ստացվեց, տղետ ամուսնացավ ու շատ արագ, հիմա աչքներս չենք թարթի,
այդ բոմժերը այս տանը տեղ կգտնեն։ Տմեան հանգստացի, քեզ ապրելու տարած կմնա։ Այսինքն դու համաձայն ես, որ գանես տեղ ապրել։ Ինչ ես այդ Կիկոսի մահը սարքել։ Կիկոսի մահը երեք էր, այսօր Կիկոսի իմ տան մեջ է։ Գիտես, իմ վախերը շատ արագ իրականություն է դառնում։ Լավ, վերջացրենք այս խոսակցությունը, խնդրում եմ այլ դրա մասին չխոսես։ Հա, մեկ էլ ամենակարևորը, այդ երեխուն հանգիստ թող, այդ երեխեն արդեն մեր երեխեն է։ Հա, այդ երեխեն դեռ այսօր է եկել, իսկ ամբողջ ընտանիքս իմ դեմ է դուրս եկել։ Որ քեզ խելոք պահես, ընտանիքիդ կողքին կլինես։ Լավ խաբեցիր ինձ, դու խոստացել էիր, որ տղեդ չի ամուսնանա, բայց ինչ ստացվեց, տղեդ ամուսնացավ ու շատ արագ, սենց բան ոչ տեսել էի, ոչ լսել։ Հոգնեցի, գիտես, հոգնեցի, հոգնած եմ մի կտոր հազիր ուտեմ։ Սոված ես, տանը հարսուն ես, չէ։ Այսինքն։ Դե, հարսի տասա թողածը տնի, դու էլ կեր։ Հարսը ամուսին ունի, պարտավոր է իր ամուսնու առաջ հազնել, իմ առաջ պիտի իմ կինը հաց տնի։ Դե, մինչև հարս բերելը, որ հարս ենք բերում, բոլոր գործերը հանձնում ենք հարսին, դե թող իրա համար է փիթապի։ Ուզում ես ասել դու պրծար, հա։ Հա, ես պրծա, ինչի ամուսնանալը գիտի, դնել հավաքելը չգիտի։ Հա, իդեմ, ես այսօրվանից աշխատողին ազատել եմ, դե որովհետև մենք արդեն աշխատող ունենք, չէ։ Լավ ես արել, գնա մի կտոր հաստիր, ես սոված եմ, հաց ուտեմ։ Հիմա կկազմակերպեմ։ Գորբացի աչքերդ, աղաչում եմ տղես, բացի աչքերդ։ Տիկին, ձեր տղան ձեզ չի լսում։ Լսում ա, ես վստահ եմ, որ լսում ա։ Եկեք դուրս գանք, սուրճ կամ թեյ կհյուրասիրեմ, ձեզ էլ է հանգիստ պետք։ Ես իմ հանգիստը վաղուց եմ կորցրել։ Եկեք դուրս գանք, խնայեք ձեզ, դուք ձեր տղային դեռ շատ եք պետք։ Ամուսնացած ես։ Դեռ չէ։ Աստված տա շուտ ամուսնանաս, մայրանաս ու այդ ժամանակ ինձ կհասկանաս։ Ես վախենում եմ, վախենում եմ այս սենյակից դուրս գամ, վախենում եմ այս սենյակից դուրս գամ ու պարզվեի, որ ես ամեն ինչը երազ էր ու իմ տղեն էլի չկա։ Աղաչում եմ ձեզ, եթե ես երազա ինձ չարտնացնեք, լավ, ինձ չարտնացնեք։ Իրականություն է, մի քիչ անհավատալի, բայց իրականություն է։ Մանեն, հեռախոսս, հեռախոսս ուր դրեցի։ Ոտքերի մոտ է։ Զանգեմ Մանեիս, ես հիմա կգամ։ Ոչ մի բառ չասես, դու երբ ես գնալու այդ կնոջը տեսնես։ Հիմա, հիմա եմ գնում։ Ես էլ եմ գալիս։ Դու գալիս ես, ինչ ունես։ Ես ես տանը չեմ մնա։ Մանը, մենք խոսացինք, չէ՞ այդ հարցի մասին, խոսացինք ու հասկացանք, ես մամային կասեմ, ինքը քեզ չի նեղացնի։ Ես հիմա գնում եմ իր հետ խոսամ, հետո գնում եմ այդ կնոջը տեսնեմ, խնդրում եմ ինձ տանը սպասի, գնամ այդ հարցերը լուծեմ, գամ, լավ։ Իսկ եթե շատ փող ուզի։ Դե ինչքան էլ ուզես, պիտի տանք։ Ո՞նց։ Փողի թեման կթողնես ինձ, ես կլուծեմ այդ հարցը։ Մենակ քեզ խնդրում եմ տանը մնա, որ հիմա չմտածեմ քո մասին, գոնե մտածեմ մենակ այդ հարցը լուծելու մասին, ես կկարգավորեմ այդ հարցը։ Չեմ գնա։ Ապրես։ Չկպնես ինձ։ Նա։ Ես ես ինչի մեջ մտա։ Ողորդված, ինչի մեջ մտա։ Ձերքերս թուլացել են, չգիտեմ ինչ անեմ, Մանեն էլ չի զանգում, ուզում եմ երեխուս տեսնել։ Ես ա կզանգեմ։
Քեզ համար տարօրինակ չի, որ Մանեն չի զանգում։ Կարող աստիպողաբար տարել, ստիպելով էլ պահում, ի՞նչ իմանաս։ Դու էլո չասեցիր։ Բա ի՞նչ մտածեմ։ Եթե Մանեն իր կամքով գնացած լիներ, հեռախոսը գոնե կվերցներ։ Հետո երբ տնից դուրս էր գալիս, հստակ որոշել էր, որ Մատանին հետ է տալու։ Մարիամ, իրանք խոսել են, հասկացել են իրար։ Հետո տղամարդը մինչև վստահ չի լինում, որ կինը իր զգացմունքներին պատասխանում է, քայլ չի անում։ Դրա համար էլ քեզ ասել։ Ամաչել աղջկա դասի, տարբերությունը հետ է։ Հետո էլ ինչ ես մտածում, Ալեքսը ինչ ստիպողաբար աղջկա պահել, ինքը հետ տղեն չի։ Բա լավ, այս տարօրինակ լռությունը ինչով կբացատրես։ Չգիտեմ, ախր ինչի չգիտեմ, լավ էլ գիտեմ, աղջիկը ամաչում է։ Ես քեզ զգուշացնում եմ, մամ, չհամարձակվես Մանեին նեղացնես։ Եթե մի անգամ տենց դեպք եղավ, ես կնոջս վերցնում եմ ու գնամ ես տնից։ Նենց մի արա մենք իրարից նեղանանք, հասկացար ինձ։ Ոնց վախեցա։ Բայց արժե որ վախենաս, գիտես։ Հիմա սենյակումա։ Հա, իր սենյակումա։ Ու չանհանգստացնես իրան։ Լիլիթ, կանչել ես։ Լիլմանը հետ կլինես մինչև դա։ Իսկ ուր է մեր հարսիկը։ Իրասենյակում։ Իսկ դու կարծում ես հասկացար չէ՞ ինչ կլինի, եթե դու իմ ասածները չանես, բան։ Ուր ես գնում։ Գործերով, գործում եմ։ Սոված չես, չեմ հասկանում։ Չէ, դուք գերեք, ես կարևոր գործերով եմ։ Այդ մոխրոտին ասա թող իջնի ներքևերից, սոված է, թող կահած դնի։ Ոմա լավ էլի։ Ասում եմ, ասա թող իջնի ներքև։ Մամա, Մանե, Մանե, Մաշա ջան, օգնիր թող Արմենը քայլի, հետևիր որ քայլի։ Օգնեմ։ Ես ինքս։ Ինչի կանգնեցիր։ Դուրս եմ գրվում։ Գիտեմ, շատ ուրախ եմ քո համար, վերջապես դու էլ տուն կգնաս։ Իսկ ես չգիտեմ, քեզ վերջին անգամ եմ տեսնում, թե չէ։ Ոնց հասկացա, վերջին անգամ եմ տեսնում։ Դե դու մեզ հյուր կգաս, չէ։ Ես հյուր չեմ ուզում գամ։ Ես գամ միայն այն դեպքում, երբ որ իմանամ ինձ սպասում ես, երբ որ իմանամ, որ ուզում ես ինձ տեսնել։ Պարզ է։ Արման, ես ուզում եմ քեզ տեսնել։ Դու ուղղակի ինձ միշտ վատ վիճակի մեջ ես դնում։ Ես սովոր չեմ խաղերի։ Ասում եմ, ի՞նչ կա։ Ես իրեն բառը չգիտեմ ու չեմ կարող հերվից գամ։ Ես սիրում եմ քեզ։ Դու ինձ բան չունես ասելու։ Չէի ուզենա, որ մենք այդ մասին խոսենք։ Իսկ ինչի մասին խոսենք, եթե ես քեզ սիրում եմ, եթե դու այն մարդն ես, ում հետ ուզում եմ կյանքս կապել, եթե… Արի լավ ընկերներ մնանք։ Ես ընկերներ շատ ունեմ, ինձ ընկեր պետք չի։ Դու ինձ հիմա ուղղակի վատ վիճակի մեջ ես դնում։ Ինչի որ ճիշտ եմ ասում։ Կներես, բայց ես չեմ կարեմ սիրած աղջիկ այդ ընկեր լինեմ։ Չեմ կարող ընկերություն անեմ մի մարդ հետ, ում ընկերոջ աչքերով չեմ նայում։ Մի բան կատարվում է, ես սկսում եմ անհանգստանալ։ Մանեն չի պատասխանում, չանեմ։ Դու Ալեքսիս տան տեղը գիտես։ Չէ, որտեղից։ Ուզում եմ երեխուս տեսնել, ուզում եմ հետը խոսել։ Լավ, սպասի։
Ադրին է նա։ Աստատ աղջիկը դրընտեղա։ Աստված իմ։ Ալո։ Լևոն։ Բարև։ Մանեին եմ զանգում, չի պատասխանում։ Մանեին։ Մանեն հիմա մի քիչ խառն է։ Ես այնքան լավ լուր ունեմ։ Լավ լուր։ Հա, շատ լավ լուր։ Մենք էլ, ճիշտ ասած, Մանեն ու Ալեքսը ամուսնացել են։ Ինչ։ Դու ինչ էիր ուզում ասել։ Դե դա արդեն կարևոր չի։ Կարևորա, որ զանգել ես, ինչ ա եղել։ Գորս ողջա։ Ողջա։ Ոնց ա դա հնարավոր։ Հրաշք ա եղել, Լևոն, հրաշք։ Երեխես ողջա։ Ուզում էի Մանեին ասեի այդ մասին, բայց չեմ կարծում, որ հիմա իրան ուրախացնի այդ նորությունը։ Ինչ ասեմ, ես այդ երեխուն սիրել եմ ու սիրում եմ իմ երեխուպես։ Թող երջանիկ։ Տղես, ոնց եմ քեզ ասելու այդ մասին։ Լևոն, ինչ էր ասում, ինչ ա եղել։ Գորը։ Ինչ։ Հիսուն ժամ սեղան եք դնում։ Մամ, հիմա մենք խոհանոցում պետք է հաց ուտենք, թե հյուրասենյակում։ Չէ, այստեղ դրեք, հյուրասենյակը հյուրերի համար է։ Էդ որ օրվանից։ Այս օրվանից։ Աղջիկ ջան, դու էլ մի քիչ արագ շարժվի։ Այն տեմպերով, ինչ տեմպերով ամուսնացար, այդ տեմպով շարժվես, քեզ բռնող չի լինի։ Արագացեք երկու-երկու, մի սեղան չեք կարողացել դնեք։ Պապած սոված է։ Մամա ջան, աշխատողների հետ կանչի, թող քո համար սեղան դնեն, մեր վրա էլ մի մունաթար, ինչ կարում եք, էդ էլ անում են։ Լեզու չա տա երկարել, գիտես։ Ման ջան, հանկարծ չնեղվես, մաման այսօր լավ չի քնել, էլի։ Էլ ինչ դնեմ։ Ինչ դնես, ինչ դնես, արի սառնանը բազի, տես ինչ կա, էդ էլ դիր։ Դու բացի։ Ինչի դու չես բացում, ինչի՞ց ես նեղվում, դու էլ ես էս տանտերը։ Չէ, ես շատ շուտով գնալու եմ ստեղից։ Շուշուտ ասա, չմոռանաս, լավ։ Աղբերս քեզ չի թողի, որ դու գնաս, որտեմ քեզ գժիպես սիրում։ Բարյուր։ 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 Խոսալու բան կա։ Ծանոթացի Աննանը։ Խոսալու բան կա իմա։ Անջան, արի ես քեզ ճանապարհեմ տուն, իրի գունը կզանգեմ, կհանդիպենք։ Ես կգնամ։ Դե խոսանք։ Սենց հեշտ է։ Բա քեզ ինչ ա թվում, պետք ա լուրջ հետը ամուսնանայ։ Հեսա մի ժամից ուրիշին պետք ա տենա։ Չես օգնում տոնց։ Ես նույն դեմքից եմ օգնում։ Չեմ կարող անդդ նույն դեմքին նայեմ։ Լավ ա էլի։ Սենց մի քիչ ֆլիրտ եմ անում։ Հենց պա հասունանում եմ ուննաթի, ճանապարում ես, ընդունում ես հաջորդին։ Մալը դու ցտավա։ Դու ինչ ես լուրջ, ինչ ա եղել։ Ամուսնացել։ Ինչ։ Ինչ ես արել։ Ամուսնացել։ Բայց երեկվա դրությամ ընկերուի չուներ դու։ Մանայի հետ։ Ամուսնացանք ու պարզվեց, որ գորը ողջ է։ Կատակ ես անում։ Ինքան կուզեի կատակ անեի։ Ես ինչ արեցի, ինքես ինչ արեցի։ Հարխմի։ Ես ինչ ասեց, ոնց է գորը ողջ է, ոնց ա տենց բան ընդհանրապես հնարավոր։ Չգիտեմ, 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 չգիտեմ։ Եթե Մանեն իմանա, իսկ մի գուցե արդեն գիտի, Ալեքսը, կարող ալ Ալեքսը գիտի։ Լևոն… Դու ինչ Լևոն, ինչ Լևոն, հա Լևոն, Լևոն…
Լևոնն ինչ անի, հա? Թող մտածեմ, թող։ Դու հասկանամ, հասկանամ։ Էս ինչ արեցիք, էս ինչ արեցիք։ Եթե մանեն իմանա, որ այդ երեխին իսկապես ողջ է, մեզ չի ների։ Ալեքս, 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 ես հիմա կզանգեմ Ալեքսի։ Ձեզ հանգիստ է պետք, տիկին։ Ես ուղղակի չկարողացա զսպել էմոցիաներս։ Եկեք գնանք քույրերի սենյակ։ Ձեզ մի բաժակ հանգստացնող թեյ հյուրասիրեմ։ Ձեզ հանգիստ է պետք։ Իմ հանգստությունն է ստեղը։ Տղայիս մոտ։ Ես էստեղ Գորիս մոտ կսպասեմ։ Կսպասեմ մինչև աչքերը բացի։ Հնարավոր է, որ դա երկար տևի։ Ոչինչ։ Ես պատրաստ եմ սպասել ինչքան որ պետք է։ Պատրաստ եմ վայելել տղայիս ներկայությունը։ Թեկուս ես ձևով։ Գորս, տղես կներես ինձ, կներես, որ ես չկանխեցի այդ չարիքը, կներես, որ թույլ տվեցի Մանեին տանեին, կներես, որ հավատացի, որ էլ չկաս, ես հավատացի, որ դու ֆիզիկապես մեզ հետ չես, ես հավատացի ու չհավատացի քո խոսքին, ախր դու ինձ խոսք էիր տվել, դու ինձ վերջին անգամ ասեցիր, որ ինչ է լինի գալու եմ, մամ, զողվել չկա, մամ, ես վերադառնալու եմ, մամ, կներես ինձ, կներես։ Ալեքս, ինչ ես խոսում։ Այ գիտես, ես գիտեմ։ Մի րոպե, ստացվում է, որ այն հոդվածը ճիշտ էր։ Ստացվում է, որ ճիշտ էր։ Բայց դու այդ օրը չէիր գնացել հիվանդանոց։ Գնացել եմ։ Բա գորը։ Հիվանդանոցում գոր չկար։ Ինձ ուրիշ տող են ցույց տվել։ Ես ինչ իմանայի, որ այնտեղ ուրիշ մարդիկ են լինել։ Հիմա ստացվում է, որ… Ստացվում է, որ ես ամուսնացա ընկերոջը սիրած աղջկա հետ։ Եմ իր դու լավ կհիշես, որ երբ որ իրանք ընկերություն էին անում, գորը կար, ես երբեք ոչ մի բան չեմ ասել, երբեք չեմ խառնվել, երբեք ցույց չեմ տվել։ Այդ դեպքերից հետո մի տարի անցել, ես ոչ մի բան չեմ արել, մի տարի ես սպասել եմ, որ գորը պտի հետ կա, բայց չկար։ Ու հիմա ինչ, ես ամուսնացել եմ Մանեի հետ, Մանեն իմ կինն է արդեն, ու ես չեմ պատրաստում իրան ինչ-որ մեկին տամ, երբեք։ Ալեքս, ես ուղղակի շոկի մեջ եմ։ Դե հիմա հասկացի ես ինչ եմ զգում։ Մեզ խմելու բան բերել եմ։ Հետը զսվացրիր էլի արդ։ Հետո վաղոր։ Այչ։ Ես երեխի գնչի հաշչանը։ Սաված չէ։ Են երեխեն հաց կերելա։ Որ սաված լիներ կուտեր, հաստատ չէր համաչի։ Նրանց ես նայմ թենքիս իմ ախորժակն ապակվում, ուր մնած են երեխը։ Շատ ուտելը վնասակար առողջությանը։ Հաճիշտ ես ասում, շատ խոսալն էլ վնասակար է լեզվի ու մտածողության համար։ Ստանը մարդը ուտելն էլ չի գալի է։ Այդը հաստատ իմացել է, դրա համար էլ չի վերցնում։ Մանենա։ Հա, Բալես։ Մամ։ Անաջան, կես մարդ դարձա, գնացիր ու չեկար, ախր տենց ոնց կլինի, տես չի պիտի լիներ, Բալես։ Դու կես էիք ուզում, չէ։ Ես ընդհամենը քո երջանկությունն էի ուզում։ Ես էլ, պապատ էլ։ Ասա, Ալեքսը տաննա, դու իրա բան չասես։ Մանե, Բալես, դու որ տեղ ես հիմա։ Ալեքսը տաննա։ Ալեքսը տաննա։ Չէ, դուրս է եկել։ Մամ, Արմանես ոնց է։
Լավա բալես, լավա, այսօր չկարողացա մոտը գնայ, վաղը դուրս են գրելու, կգաս? Չգիտե։ Reste.